հիմի Հայաստանում կա լուրջ բռնապետական համակարգի հաստատման լրջագույն վտանգ կա, եւ այդ վտանգը պետք է կանգնեցնել։ Կանգնեցնելու համար, ցավոք սրտի կարող եմ ասեմ, այն քաղաքական վերնախավը, որը ուներ այդ գիտակցությունը, կարողանար դիմադրողական շարժում սկսեր, այդպիսի վերնախավ մենք այս պայմանությամբ չունենք։ Քանի որ այդ չունենք, նախ եւ առաջ ինչ պետք է անենք։ Պետք է նախ եւ առաջ արժեհամակարգային մակարդակի պատրաստենք հասարակությանը, որպեսզի այդպիսի վերնախավ ձևավորվի։ Բայց մենք ժամանակ չունենք, որտեղ եթե մենք այս քայլերը չանեցինք, այս բռնապետական համակարգը կարող է, մամլիչի համակարգ կարող է աշխատել եւ հսկայական հազարներով մարդկանց տանի բանտարկի, հա։ Դրա համար առաջի հերթին պետք է մենք իրավապաշտպան ռեալ դաշտ ձևավորենք, նոր կառույցներ ձևավորենք, որտեղ այն եղած կառույցները բավարար չեն, որպեսզի այս համակարգը աշխատի։ Ну, շատ դեպքերում նաև աշխատում են իշխանությունների օգտին։ Այո, հիմա պետք է մենք իրական իրավապաշտպան, անկախ իրավապաշտպան համակարգեր ձևավորենք, որպեսզի թույլ չտանք, որ այդ ամեն ինչը առաջին կարևոր խնդիրը, որպեսզի թույլ չտանք, որ վախի մթնոլորտ հաստատվի։